պարոն Մելիքյան, անդրադառնանք այսօրվա դատական նիստին, ինչ արձանագրումներ արեցիք ի մասնավորի վկայի հարցաքննությունը։ Հարցաքննությունը չի ավարտվել։ Պարոն Մելիքյանը սա հիմա կներկայացնի։ Լիազորեցից։ Չէ, հարցաքննությունը վկայի չի ավարտվել, ես ճիշտ չեմ համարում մենք հիմա վկայի հարցաքննությանը անդրադառնանք, բայց ասեմ, որ շատ հետաքրքիր էր, շատ հետաքրքիր էր վկայի հարցաքննությունը, նաև եթե իրավաբան ուսանողներ են նայում, կոչ կանեի մի հատ նայել, որովհետև իսկապես շատ հետաքրքիր հարցաքննություն էր, որը շարունակվելու է, մենք կտեսնենք, մենք առհասարակ վկայի հետ գործ ունենք, թե մարդու, որին ուղղակի պետությունը անհանգստացրել է իր քաղաքական հետապնդումը մի քիչ փաստաթղթավորելու համար։ Սովորական մեկնաբանության համար փաստացի մարդը հրավիրվել է, նշանակում է տենց ակնդետ հետևում են, հա, ով ինչ է գրում։ Նորից ասեմ, չեմ ուզում հիմա որևէ բան ասել, որովհետև վկայի հարցաքննությունը շարունակվելու է, եւ մինչեւ չավարտվի ես որևէ գնահատական չեմ տա։ Լավ, պարոն Մելիքյան, մեկ ուրիշ հանգամանքի անդրադառնանք։ Նայեք, վկան հարցերին պատասխանում էր բավականին այսպես բաց բոլոր հարցերին։ Ինչով էր պայմանավորված ըստ ձեզ մեղադրող դատախազի վրդովմունքը եւ ինչու ավելի վաղ դատարանը նկատողություն չարեց, երբ օրինակ մեղադրող դատախազը իր վրա վերցրել էր ֆունկցիա ընդհատելու վկային, դու սուս, ես հետո կասեմ, իմ ասելուց հետո քո ասելու ժամանակ եկել էր, դու ասեիր, ինչ որ այսպիսի խոսակցություններ որ լիներ։ Մոտավոր եմ, էլի։ Ասեմ, դատարանը դրան արձագանքեց, մի քիչ շուտ, մի քիչ շուտ, այդ իհարկե, բայց նորից ասեմ, Ինչպես եք վերաբերում այսպիսի հարցաքննություններին դատական որևէ կերպ, ասեմ, այն պահին, երբ մենք հասկանում ենք, որ մեր պաշտպանյալների իրավաչափ շահը պահանջում է, որպեսզի մենք միջամտենք, մենք միջամտում ենք։ Սա շատ նուրբ բան է իրականում հարցաքննությունը, հոգեբանական կողմ կա, ուրիշ բան, այսպես, այս պահին ես նորից ասեմ, նպատակահարմար չեմ համարում դրան արձագանքել, բայց ամեն դեպքում հարթ հարցաքննություն իհարկե չէր։ Լավ, իսկ պաշտպանյալի առողջական վիճակի մասին ինչ ունեք այս պահի դրությամբ։ Անվասայլակով բերվեց դա։ Շարժական խնդիր է առաջացել, պետք է մոտակա օրերս հետազոտություններ լրացուցիչ արվեն, հասկանանք, թե պատճառը որն է։ Այսինքն դեռևս չկա հստակ, հա, ինչ որ պատճառ բան, որ տեղյակ նախնական ախտորոշում կա, բայց դե հիմա մարդու ախտորոշումն է, ես ճիշտ չէի համարի դրա մասին խոսել, առանց իր համաձայնության։ Բայց ուզում եմ ասեմ, կալանքի հետևանք է, հա։ Ես համարում եմ, այս ամեն ինչն է կալանքի հետևանք, դե հացադուլն էլ է կալանքի հետևանք, ամեն դեպքում կապված է, բայց կոնկրետ պատճառահետևանքային կապ ես այս պահին նշել չեմ կարող, ուղիղ հացադուլի, թե ընդհանրապես կալանքի, բայց ես համարում եմ, որ հացադուլը նույնպես կալանքի հետևանք է։